դու տրիպներս անում։ Ամենօրյա վլոգներ համար 1։ Տանենք Սուրբ Գրախանութ։ Давай։ Ու վիդեո նկարենք։ Давай։ Մենք չծանոթացանք իրար հետ։ Մենք վիդեոյի մեջտեղն ենք իրականում։ Ես Վլադիկն եմ։ Ես Վլադիկը, ես Նատաշան եմ։ Հա, Վլադիկ իդ Նատաշա եմ։ Ու եւ մեր տղա Անդրեյ։ Իխտիանդրը։ Լավ, մի ծանոթացանք ժողովուրդ ջան։ Ես Մարտինն եմ, Անահիտը, էն է մեր երեխան։ Դե հիմա արի որոշենք ուր կերտանք։ Էդ մեր դրական ես ասում։ Եթե չորոշես կերտանք մոլ։ Մոլը տակ է։ Ուրիշ տակ տեղ չկա։ Սկանդինավի մոլը Ստոկհոլմի ամենամեծ մոլն է։ Թե Շվեդիայի вообще։ Կարծեմ Շվեդիայի ամենամեծ մոլն է։ Շվեդիայի ամենամեծ բանում է, Մալմոյում է։ Հա, բայց հետո ես գուգլել եմ, Սկանդինավիան ավելի մեծ է, հա։ Ստոկհոլմի մոլը ամենամեծ մոլն է։ Ես մի արագի մեջ իմ հարցը էստեղ լուծեմ։ Բայց ինչ հարց ունես։ Առանց կուրտկա ավելի հարմար է։ Պլանները փոխվեցան։ Գնում ենք սկզբից Մոտվերդեն։ Մոտվերդեն կնշանակի ուտելիքի աշխարհ, այնտեղ տարբեր երկրներից ուտելու բաներ կան։ Կակրաս հետաքրքիր վիդեո կարող անենք։ Կակրաս, դե ճամփա, ինչ է ի ճամփա, Ի գործ։ ի գործ։ Վիդեո ասա։ Եթե 1000 պրոսմոտր ունենա այս վիդեոն, Պրոսմոտրը հայերեն սա։ եթե 1000 դիտում ունենա այս հոլովակը, տեսա հոլովակը, ես կանեմ ինչ կուզես անեմ։ Իմ համար բան կսարքես։ Медовик ինչ հայերեն։ Մեդավիկ։ Մեդավիկը ջանջան է։ Հա, դե բայց 1000 պրոսմոտր ենք, 1000 դիտում ենք խոսում։ Մեղրով տորտ։ Медовик։ Մեղրաբլիթ։ Երեխուն դու պիտի նայես։ Չի էլի իմ հաղթանակս ո՞րն է։ Ես ամ երեխուն նայեմ, ամ մեղրով տորտ սարքեմ։ Երբ որ երեխան քնած եղավ։ Ժողովուրդ, եթե այս վիդեոն հավաքեց 1000 դիտում, ես մեդովիկ կուտեմ։ Իհարկե դուք այդտեղ ոչ մի ձևի չեք շահել, բայց ես կշահեմ։ Եկեք, եկեք սիրենք մերձավորին։ 1000 1000 դիտում, այսպես եմ 500 հոգի երկու անգամ նայ վիդեոն, կենի 1000 դիտում։ 500 հոգի ինձ պետք է տամ, կամ 100 հոգին 10 անգամ նայ։ Որտեղ օրինաչափությունը հասկացաք, չէ՞ դուք։ Պարզ օրինաչափություն։ Ինչպես տեսնում եք, Բալկանյան երկրների Այս ալոե վերա թվում են։ ուտելիքներից է։ Ինչ ալոե վերա է։ Բալկանյան երկրների պրոդուկտներն է։ Այստեղ հնդկականներն է։ Այս պարսկականն է։ Նայեք, պարսկական բաները սա կանաչ են։ Նայեք, պարսկական լոտոյի անունը թարլե։ Շատ գեղեցիկ է։ Եվ եկանք մեր բոլորի կողմից սիրված Հայաստանը։ Այստեղ կա խաղողի թփեր, իմ սիրած խավիարը։ Սուր անունը ինչ էր։ Խավիար, չէ՞։ Իմ սիրած բանն է, բայց անունը չգիտեմ։ Հետաքրքիր փաստ։ Ռուսաստանի անունը ստեղ ջնջել են, առաջ Ռուսաստան էր գրած, դե Սագովցի։ Անունը գրել են Օստեվրոպա, այսինքն Արևելյան Եվրոպա։ Ուստեղ սա, եթե նկատեցիք, ռուսական բաներ են։ Պեչին։ Նատախտավի իմիջելոց։ Ես ինչ համը, Անահիտ, չկա այս համը։ Օրինակ համը, հա։ Այստեղ չկար Վրաստանը առանձին։ Mall of Scandinavia։ Հետաքրքիր փաստ, այս Mall of Scandinavia-ի պարկինգը ավելի տաք է, քան ներսը։ Հա։ Չի մրսի, արի, մտնանք լիֆտ։ Հետո ստեղ կխաղանք, կյանք։ Ստեղ պիտի խաղաս, Արտաշ։ Հա, անպայման այսօր պիտի խաղամ։ Այստեղից McDonald's-ն է։ Իսկ McDonald's-ը ըստ քեզ 10-ից ինչքան կտայիր McDonald's-ին դու։ 2։ Free համ։ Իմիջիայլոց McDonald's-ի նույնիսկ բանը համով չէ, կոֆեն։ Մտնենք Օլենս։ Մտնում ենք Orleans, իսկ Orleans-ը ինչ խանութ է։ Օլենսում ամեն ինչ կա։ Ոնց որ մի բան էլ չկա։ Մի բան գողցան։ Ինչ կասես, ախպեր։ Որ մանկության խաղալիքներից է։ Նա պիկա, սիրուն է։ Տունն եմ։ Սիրուն է։ Դու գես քեզ դիմացի դու ինձ տաս։ Դե դա տուր սա։ Ահ, վերցրա։ Ուրեմն ուտելիքի հարցում այսօր լսում ենք մենք Անահիտին։ Արժե լսել Անահիտին։ Անահիտ ո՞վ է, բայց իրա համար։ Մամա։ Տեսա։ Ես։ Հա։ Ուր է, բայց չեմ տեսնում։ Վերևն է ուտելու տեղը, կամ այնտեղ է, աչի վրա էր։ Երկրորդ հարկում ինչ կա դեռ։ Պարսկական, հնդկական, ճապոնական։ Գնա այստեղ են Պիկոլիոն, կամ են La Pasta, La Palazia։ Միստր Յորքը դուրը չեկավ Անահիտի, ուրեմն այս Indian Garden-ը մենք ունեցել ենք այդպես Ֆավորիտն է։ experience, չփորձեք հանկարծ այս բան։ Ну, կոնկրետ այս Ինդիանը կարող է լավը չէր։ Little India կա այնտեղ։ Ինչ կասես։ Քե, դե լավ, քե լտեղ։ Մենք որոշեցինք Հայեր։ Հայեր, ախպեր, շատ հանջելի էր։ Մենք որոշեցինք մտնել Fratelli, Fratello mio, spicy vodka։ Ուրեմն մենք մտանք Fratelli, որը կնշանակի կամ քույրիկ, կամ ախպեր։ Արտաշ։ Արտաշս։ Քունը տարավ, հա։ Այսօր մեր հետաքրքիր ուտելիքը այս երեխու ուտելիքներն են։ Երեխա գոհ ես։ Տեսնենք։ Թամադի տեղը նստել է իր համար։ Ճիշտ ասեմ, պատվիրելուց չգիտեի, որ այս կրևետկայով եմ պատվիրել, բայց գոհ եմ։ Կծու էսիկ, բայց ուրիշ չտաս։ Դու լիմոնով կուտես։ Ինչ գնահատական ուտելիքի։ Ասած ես պաստային մանկական մենյուից դաժե։ 10-ից 10 կգնահատեմ։ Պաստա բանից, հավով։ Հավով պաստա, բանի տոմատի սոուսով, ինձ թվում է շատ լավն է, համ մեծերին է հարմար, համ փոքրերին։ Ու գինն էլ է շատ հարմար։ Ну, փոքրերին շատ է դաժե, մեծը կարա պատվիրի, իր համար ուտի կշտանա։ Իմ նման ուտող մեծ է, ոչ թե։ Հա, նորմալ մեծերը չեն կշտանա։ Իսկ պիցցան իմ համար 10-ից 8, որովհետև ես իմ ինչ չէր, բայց շատ համով էր։ Ժողովուրդ, էս AirPods Max-երից ով ունի։ Ինչ կմտածեք սոն մասին։ Ճիշտն ասեմ, էլի Հələ ես էլ դնեմ տեսնեմ ինչ ոնց է գտել։ Ինքը շատ սիրում եմ։ Սիրում եմ։ Սենց մի հատ երկու հատ լվացքի մեքենայի գին տալ, այս նաուշնիկը առնել։ Մի տեսակը այն չէ։ Վերջապես ինչի համար որ եկել էինք գրքի խանութ։ Beyond Good and Evil։ Ապրի Արտաշս։ Հետո է Արտաշ։ To Kill a Mockingbird։ Դե եթե այդպես գրքերից ես սկսել արտեն, նայեք։ Հետո է Արտաշիկ։ Ճոճան է։ Ճոճան դուր եկավ Արտաշիկի։ Ավարտին մոտեցավ մեր ցկցկը։ Այս ինչ քամի Արտաշես։ Մենք վերադառնում ենք մեր երկիր։ Всё։ Հասանք տուն։ Հունվարի 20-ի վլոգը համարում եմ Այդ չես նկարելու։ ավարտված։ Հիմա պապան։